Պարոն Սիմոնյան, վարչապետ Նիկոլ Փաշինյանը այսօր խորհրդարանում հանդիպում էր նախաձեռնել խորհրդանական ուժերի հետ, ինչին խորհրդանական ընդդիմությունը լուսավորը և բարգավաճը չէին մասնակցում։ Ձեր խմբակցության անունից ինչ կարող եք փոխանցել, որն էր պատճառաբանությունը, որ դուք հրաժարվել եք մասնակցել հանդիպմանը։ Առաջինը, մենք վարչապետին ունենք մի հարց կոնկրետ, որը վերաբերում է այն գործընթացին և ժամկետներին, երբ պետք է հրաժարական տա և ոնց կազմակերպի անցնում իշխանության փոխանցումը, և երկրորդը, երբևիցե ցանկություն չունեինք որևիցե ձևով գնալ և լսել լալահարաշ տեքստեր, թե այն մասին, թե ինչու Շուշին դժգույն քաղաքի և պետք է զիջել Շուշին, ու լսել սուտ, որ երբևիցե այդ քաղաքը զիջելու մասին մենք ունեցել ենք փաստաթուղթ, ինչի մասին խոսեց նաև արտաքին գործերի նախարարի ներկայացուցիչը, և մենք նաև տեղյակ ենք, որ նաև հրաժարականը ներկայացրել արտաքին գործերի նախարարը, սպասենք հաստատման։ Հաստատման կարծում եմ կարիք չկա, որովհետև մամուլի խոսնակն էր դրել նրա տեքստը, հա, որ խնդրում եմ ինձ ազատել պաշտոնից, և սա ինչի մասին է խոսում, այսինքն մեկը մյուսից շարունակում են հրաժարականները, ես քիչ առաջ էլ տեսա, որ բնապահպանության նախարարության պաշտոնյաներից մեկն էր դիմում ներկայացրել, արտգործնախարարության փոխնախարար Շավարժ Քոչարյանը և այլն, ինչի հետ գործ ունենք, բոլորը հրաժարական են տալիս փաստորեն, իսկ դուք պահանջում եք Նիկոլ Փաշինյանի հրաժարականը։ Բոլորը հասկանում են մի բան, որ այս կառավարությունը Նիկոլ Փաշինյանի ղեկավարությամբ չի կարող իրականացնել այն ծրագրերը, չի կարող երկրի դուրս բերել այդ ճգնաժամից, որովհետև հենց իրենք են հասցրել այս վիճակին։ Եվ այս պարագայում ես գտնում եմ, որ մի բան կարող է լինել, դա նոր կառավարություն կազմումն է, որը կկարողանա ստաբիլացնել երկրի վիճակը, տանել նոր ընտրությունների և կկարողանա նաև այն հարցերի, բազմաթիվ հարցեր, որոնք կան այս պայդրությամբ լուծել։ Այդ նաև այդ հրաժարականները մի բան են փաստում, որ մարդիկ չեն աշխատում, այսինքն չկան նախարարություններ այս պայդրությամբ աշխատող։ Բազմաթիվ հարցեր կան, մարդիկ եկել են Քարավաճառից, եկել են Լեռնային Ղարաբաղի Հանրապետության բազմաթիվ տարածքներից, դեմը ձմեռ է, մարդիկ մնալու տեղ չունեն, սնունդ չկա, որևիցե ձևով չկա ու որևիցե պատկան մարմին այս պայդրությամբ չի կարողանում ամբողջ ծավալով զբաղվել այդ հարցին։ Զբաղվում են, ասենք, մասամբ ինչ-որ նախարարության աշխատակիցներ, մասամբ զբաղվում են մասնավոր կազմակերպությունները, ֆիզիկական անձինք, բայց պետությունը պետք է ամբողջովին այդ բեռը իր վրա վերցներ ու կարողանար այդ ամեն ինչը համակարգել, որպեսզի մենք չհանգենք այն կատաստրոֆային սոցիալական, որը մեզ սպասվում է, ու ես տեսնում եմ դրա առաջին նախանշանները, որ ձմեռվա հետ կապված մենք ունենալու ենք բազմաթիվ լրջագույն խնդիրներ, ու այս պայդրությամբ մեզ պետք է նորմալ կառավարություն, նորմալ իշխանություն, որը կարողանա գոնե որոշակի ստաբիլություն պահել, որոշակի կոնսենսուսային տեխնազով, որը կարողանա իշխուճ համախմբել բոլոր քաղաքական ուժերին ու կարողանա ասել, որ կա որոշակի ժամկետ, որոշակի ժամանակ հետո մենք ունենանք նոր ընտրություններ, բայց ոչ հիմա, որովհետև հիմա նոր ընտրությունները ինձ թվում է կազմակերպելը բոլորի համար պարզ է, որ դա ինչ հետևանքներ կարող է ունենալ, որովհետև հասարակության այս պայդրությամբ էլի փորձում են բաժանել ու դա անում է վարչապետը անձամբ։ Ինչքան ուզում էինք ասել, որ բռնության կոչ չի, քաղաքացիական պատերազմը հրահրելու փորձ չի, ես չեմ հավատում նաև այն գեղձիկին, որ տարածվում է նրա և նրա մերձավորների կողմից։ Պարոն Սիմոնյան, ինքներդ նշեցիք այն հանգամանքը, որ Շուշին դժբախտ դժգույն քաղաք էր, հա, որ վարչապետի իր խոսքում ասաց։ Հա, վարչապետն է անում, այո, ձեր խոսքում ուղղակի նշեցիք։ Հիմա սա բավարար փաստարկ է ասել, քաղաքը դժգույն էր, հետևաբար, չգիտեմ, կարելի էր զիջել կամ եւ այլն եւ այլն։ Ես ձեզ խնդրում եմ, ինչ է նշանակում Շուշին դժգույն քաղաքը։ Նախ այն նման արտահայտություն որևիցե ձեւով չէր կարելի թողնել, որովհետեւ բազմիցս մենք լսել ենք նաեւ մեր իշխանությունների գաշնի կողմից, որ Շուշին հայության բաբախող սիրտն է, ու այդ սիրտը այսօր հանձնել են Թշնամուն, ով հանձնել է, թող նա մտածի այդ դրա մասին, ու ինչպես է եղել, որ կամ հանձնել են կամ գրավել են, թող նրանք պատասխանեն։ Իմ կարծիքով դա ապագայում որոշակի քննիչ մահազնաժողովներում այդ հարցը քննարկվի, եթե ոչ ասենք հատուկ քնչական ծառայությունում կամ այլ քնչական մարմնում։ Բանակցային գործընթացի մասով արտգործնախարարությունը խոսնակի խոսքերով նշեց, որ Շուշին երբեք էլ չի եղել բանակցությունների փաստաթղթում, ինչին հաջորդեց Զորաբնացականյանի հրաժարականը, բայց Փաշինյանը այստեղ ամբյոնից այդ բան էր պնդում։ Սա ինչի մասին է խոսքում, մի կառույցը չգիտի, թե մյուսը ինչ է անում, թե վարչապետը ասում է այն, ինչ այդ պահին հարմար է։ Վարչապետը ասում է այն պահին, ինչ հարմար է, վարչապետը կարող է կեղծել ցանկացած բան, վարչապետի խոսքը չունի վստահություն, որովհետև ինքը կեղծել է 44 օր, խափել է բոլորին, այդ թվում իր թիմակիցներին, և այսօր այդ մարդու խոսքի նկատմամբ որևիցե մեկը չունի վստահություն։ Ես վստահում եմ ավելի շատ Զորաբնացականյանի խոսքին, քան վարչապետի, չնայած երկուսն էլ նույն թիմի ներկայացուցիչներն են, երկուսն էլ նույն ձևի պատասխանատու են այս իրավիճակի համար։
Դուք ասացիք, որ չեք պատրաստվում գալ խորհրդարան եւ երկխոսել վարչապետի հետ, այսպես ասած, ձեզ համար առաջնայինը մեկ հարց նրա հրաժարականը։ Մեզ հետաքրքրում է, խմբակցությունը ստացել է առաջարկ գուցե փակ պայմաններում քննարկել այդ հարցը վարչապետի հնարավոր հրաժարականի հարցը։ Մենք ստացել ենք տեղեկություններ, որ չկա որևիցե հարց իր օրակարգում հրաժարական տալու վերաբերյալ, այսինքն հարցը հետագա ինչ-որ անելիքների մասին է, բայց ես էլի եմ պնդում, որ վարչապետը հետագա որևիցե անելիք ունի, ինքը ունես պայծառ, մի անելիք, դա իր հրաժարականի տակ դիմումի հրաժարականի տակ ստորագրելը։ Նրա ելույթներից այդ միտումը չի նկատվում, թե նա հրաժարական կարող է ներկայացնել կամ մտածում է այդ մասին։ Հետևաբար ինչ պետք է անել, ինչ եք դուք պատրաստվում անել։ Ես մտածում եմ, որ այս պայծառությամբ գոնե էլի ինչ-որ ձևով, եթե ոչ վարչապետը, ապա այն քաղաքական թիմը, պատգամավորները, որոնք խորհրդարանում են հայտնվել իմ քայլադաշինքի կազմում, կունենան քաղաքական մեծ խոմեումություն և կկարողանան այն գործընթացը, որը սկսի վարչապետին անվստահություն հայտնելու շուրջ, դրան սատարել և հնարավորություն տա երկրի դուրս բերել այս իրավիճակից առանց ցնցումների։ Եթե վարչապետը չի ուզում գնալ անձամբ ինքը հրաժարական տալ, կա դրա երկրորդ տարբերակը, որը պետք է արվի խորհրդարանի միջոցով։ Իմ կարծիքով այս տարբերակն է, այլապես գնալու է ցնցումների ճանապարհով։ Կմեկնարկի այդ գործընթացը։ Ես հույս ունեմ, մենք սկիզբ ենք դրել այդ գործընթացին, մենք ամեն ձևով փորձենք անելու, որ հնարավորության դեպքում կարողանանք արտահերնիստ հրավիրել այդ օրակարգով, փորձել համաստավություն հայտնել վարչապետին, որովհետև մենք գտնում ենք, որ ցանկացած դեպքում այդ իրավիճակում հարցը պետք է մնա քաղաքական խողովակներում, որպեսզի մենք հուսափենք հնարավոր բոլոր այլ տարբերակներից, այլ կրկնեմ, այլ ցնցումներից, որպեսզի այդ ցնցումները չլինեն, որպեսզի հասարակությունը նորից չպարակվի, պետք է մենք կարողանանք քաղաքական մարմնում քաղաքական որոշում կայացնել, որ այս դեպքում խորհրդարանն է ու կարողանա, ինձ թվում է, որոշում կայացնել, որտեղ եթե չկարողացավ, զարգացման սցենարները լինելու են շատ ավելի վատ։ Փաշինյանը զարմացավ այսօր, թե ինչ պարակտման մասին է խոսքը, ով է պարակտել հասարակությանը, այս զարմանքը ցեզ համար ընկալելի էր։ Ոչ, դա շինծու էր, դա զարմանքը շինծու էր զուտային պատճառով, որ առաջին հերթին հենց պարակտիչը ինքն է, ու այս իրավիճակում մարդկանց բաժանել յուրայինների, նախկինների, ներկաների եւ ասենք ընդդիմության սևեր ու սպիտակների, սկսել են իր թիմակիցներ, ինքը շարունակում է մինչ այսօր չի դադարում։ Մինչ այսօր այն մեծամտությունը, որ ուներ ինքը եւ իր քաղաքական թիմը, չի դադարել որևիցե ձևով, նույն տեմպով շարունակում են ու դա որևիցե լավ արդյունքի չի բերելու, ոչ իրենց եւ առավելապես երկրի համար որևիցե լավ արդյունք չեն կունենալու մենք։ Բայց այս պայծառությամբ մենք բոլորս հասկանում ենք, որ իշխանության դերը շատ կարևոր է զուտային պատճառով, որ միավորող միակ ուժը հնարավորություններ ունեցող իշխանությունն է։ Հնդիմությունը, մնացած կուսակցությունները, քաղաքական ուժերը, անհատները որևիցե մեկը չունի այդ ուժը եւ հնարավորությունը համախմբել բոլորին շուրջ։ Պետք է անի իշխանությունը, որովհետեւ վերջի վերջո ազդեցության լծակները, նաեւ հարկադրման լծակները իր ձեռքին են։ Իսկ թե ինչքանով կարողանա իրականացնել, ինչքանով կարողանա կյանքի կոչել այս իրավիճակը ու փորձել, ասենք, համախմբել մարդկանց, ես չեմ կարող ասել, բայց դատելով այն գործընթացներից, դատելով վարչապետի խոսքից, իր լայվերից, վարչապետը այդ մարդը չէ, որ կգնա համախմբան այս իրավիճակում։ Պոն Սիմոնյան, ձեր գործընկերներ Իմ քայլի խմբակցությունից մի քանիսը արդեն կամ դրել են մանդատը, կամ դուրս են եկել Իմ քայլի խմբակցությունից։ Հետաքրքրում է, ձեզ հետ զրույցներում որպես գործընկերոջ կան այնպիսիները, որոնք նույնպես մտադիր են այս քայլին գնալ, կամ ինչ տրամադրվածություն ունեն առհասարակ։ Այս պայծառությամբ ես կարող եմ միայն ասել, որ այն մարդիկ, ովքեր դնում են մանդատները, չդնեն մանդատները, որովհետև ցանկացած դեպքում պետք է մնան և քաղաքական գործընթացը շարունակեն պահել խորհրդարանում, որովհետև այն մարդիկ, որոնք իրենց կփոխարինեն, ես չգիտեմ ովքեր են և ինչ թիմակից, ովքեր են լինելու խորհրդարանում և ինչ ազդեցության տակ են նրանք լինելու։ Դրա համար այն մարդիկ, ովքեր այժմ որոշել են, որ դուրս գան խմբակցությունից, թող դուրս գան խմբակցությունից և աջակցեն այն գործընթացին, որը սկսել է Լուսավոր Հայաստանը, հրապարակելով մեր 13 կետերը, այդ կետերը սկսենք իրականացնել։ Պոն Սիմոնյան, դուք էլ ասացիք, որ Փաշինյանի քաղաքացիական պատերազմ չտանելու կոչին չեք հավատում, դա շինծու եք համարում, և հասարակության մոտ այսպիսի մի ահազանգի երևույթ է նկատվում, որ մարդիկ վստահ չեն փողոց դուրս գալիս, անգամ չգիտեն ինչ զինված խմբավորումների մասին է խոսքը, որ քաղաքական ուժ ինչպես կարող է իրեն դրսևորել, այս իրավիճակ ի վերջո պայթունավտանգ է, ինչպես պետք է հանգուցալուծվի։ Ես ասում եմ, նորից իշխանությամբ, որը կփոխարինի ելքը իշխանությանը, որը կկարողանա այդ ամեն ինչը համախմբել, ոստիկանության դիրքը ուժեղացնել, կարողանալ մարդկանց ասել, որ մենք վստահեք մեզ, մենք կկարողանանք այդ հարցերը լուծել։ Այս իշխանությունները այդ իշխանությունները չեն, որոնց կարելի է վստահել։ Այդ մարդիկ որևիցե ձևով չեն կարողանալու իրենց վրա դրված առաքելությունը իրականացնել, ապահովել մարդկանց անվտանգությունը։ Ինչի՞, որովհետև այս պայծառությամբ ես համարում եմ, որ վտանգի աղբյուրներից մեկը իրենք են հենց։
Ուժայինները հապաղում են այս հարցում, քայլեր ձեռնարկելու։ Մի մոռացեք, որ ուժայինները ենթակա կառույցներ են, նրանք ենթարկում են հրամանին, նրանք հիերարխիկ կառուցվածք ունեն եւ չեն կարող որևէ ձեռքում հրամանը չկատարել, որը տրված է ի վերուստ։ Այլ հարցը, որ դրա օրինականությունը կարող է կամ կասկածի տակ դրվել, կամ ուղղակի չկատարել, տեսնելով որ դրա աբսուրդի է հասնում, բայց դա էլ ասեմ վերջի հաշվով թողած է տվյալ ծառայողի խղճին։ Հա, ինքը որովհետև կաշկանդված է վերջի վերջո իր ծառայություններով, իր պարտականություններով եւ իր զբաղեցրած դիրքով ու պաշտոնով նաեւ։ Պարոն Սիմոնյան, պատերազմի օրերին դուք եղել եք առաջնագծում իմ տեղեկություններով, դավաճանների հանդիպել եք այնտեղ, դավաճան զինվորականների, կամավորների։ Ես չեմ կարող ասել, ու այս խնդիրը, որ բանակի նկատմամբ շատ վատ վերաբերմունք է սկսում ձևավորել իշխանության թեթև ձեռքով, դա վատագույն տարբերակներից մեկն է։ Առաջինը պետք է հիշեմ, որ մեր բանակը պահել է, արել է այն առավելագույն, ինչ որ կարողացել է անել այս թիկունքը ունենալով, որովհետև բանակը այս թիկունքը ունենալով չէ կարող այլ խնդիրներ լուծել, որովհետև վերջը պետք չի մոռանալ, որ կա ռազմաճակատ, կա թիկունք։ Եթե թիկունքը չի կարողանում ապահովել սնունդ, չի կարողանում ապահովել ռազմամթերք, չի կարողանում ապահովել պաշտպանվածություն, չի կարողանում կոմունիկացիաները ապահովել, ռազմաճակատը չի կարողանալու երկար դիմանալ։ Եվ այն ինչ եղավ, ես համաձայն եմ, որ դա եղավ գերմարտկային ճիքերի շնորհիվ, որ մեր զինվորները ունեն։ Մեր 18 տարեկան, 20 տարեկան զինվորները, որոնք առաջնագծում էին ոգի ժամկետային զինծառայողներ են, ուղղակի հրաշք են գործել, որովհետև այն գործ ողությունը, որը գնում էր, միտված է 3 օրվա ընթացքում գրավել ամբողջ Լեռնային Ղարաբաղը։ Եվ մենք տեսանք, որ մինչև պայմանագրի լավ համաձայնագրի կամ հայտարարության կնքումը, ընդհանրապես 20 տարածքների մոտավորապես 25-30% էր տրվել։ Իսկ համաձայնագրով տրվեց ահռելի տարածքներ, որտեղ որևիցե մարտական գործողություն անգամ չի եղել, շնորհիվ այդ նույն բանակի։ Քարավաճառում, որ կրակոցներ չեն եղել, դա նրա հաշվին է, որ մեր դիրքերը պահել են զինվորները, որպեսզի կարողացել են իրենց պարտքը կատարել ու մի քայլ չեն զիջել։ Այլ ճանապարհներում խնդիրն այլ է եղել, այլ տարածք է եղել եւ այլ մնացած բոլոր իրավիճակներում մենք կարող ենք ասել, որ պետքի բանակի վրա մեղադրանք բարձել, բանակը կատարել է ամբողջովին իր պարտականությունները ու կատարել է այնքանով, ինչքանով թույլ է տվել իր թիկունքը։ Պարոն Սիմոնյան, այսօր վարչապետը նաև ընդդիմությանը մեղադրեց, ասելով, որ սեպտեմբերի 27-ին, երբ ինքը ելույթ էր ունենում Հայկական ժողովի ամբիոնում, այսպեսի ձևակերպում արեց, թե եթե համաձայն են տարածքներ հանձնելու այսպես ասած թեզին, ապա այս պահին էլ կարող են դադարեցնել պատերազմը։ Հետևաբար ընդդիմադիրները հիմա ինչու են ընդդիմանում, թե վարչապետի ինչու տարածքներ հանձնեց այսպես ասած չափ։ Հարցը հետևյալն է, որ դրա պատերազմը կանգնեցնելու մասին մենք ասել ենք պատերազմի համար երկրորդ թե երրորդ օրից սկսած։ Եթե ընդհանուր իրավիճակին արդեն պատկերացում ունենք, մոտավորապես պատկերացնում ենք ինչ ծավալի գործողություններ են գնում և ինչ իրավիճակ է տեղում ծանոթանալով, որովհետև առաջին 2-3 օրը այդ ամեն ինչը հնարավոր չէր պատկերացնել։ Որոշակի ժամանակ հետո արդեն մենք կարողացանք պատկերը տեսնել, և այդ պատկերը մեզ համար հուսադրող չէ նաև այն պատճառով, որ մենք ասում ենք, որ պատերազմը պետք է օր առաջ կանգնեցնել և վերադառնալ բանակցությունների փուլ։ Ինչ ճանապարհներով պետք է վարչապետը դրա մասին մտածել, որովհետև ամբողջ ինֆորմացիոն բազային տիրապետում էր միայն վարչապետը։ Անկամ արտաքին գործերի նախարարը պարզել չէր տիրապետում այն գործընթացներին, որ գնում էին։ Այսինքն պատկերացեք մի այսպիսի իրավիճակ, որ մի հոգի որոշել է, թե ինչ պետք է անի պետությունը, երբ պետք է կանգ առնի պատերազմը, երբ պետք է դիմի, ասենք, կանգ առնելու համար պատերազմը, որպեսզի հնարավորություն տա, որ գոնե պահպանել այն ինչ որ կա, եւ դիմելը վատագույն տարբերակով, որը հնարավոր է իմ կարծիքով։ Եվ ձեր գործընկերոջ Գագիկ Ծառուկյանի մանդատի ձերկելու հարցն է այսօր ներառվելու խորհրդարանի խորհրդի նիստում, այնուհետև երևի պլենար նիստի ժամանակ արդեն հարցը կբերվի օրակարգ, սա ինչպես է գնահատում, քաղաքական հետապնդում է թե ոչ։ Այս փուլում արդեն քաղաքական հետապնդում է, որովհետև ստացվում է այսպիսի իրավիճակ, եկեք նայենք։ Գագիկ Ծառուկյան զրկվել է անձեռնմխելիությունից, ներառվել է որպես մեղադրյալ քրեական գործի շրջանակներում, խորհրդանը դրան կողմ է քվարկել, ավելի ճիշտ ներողություն, խորհրդանը չէ, իմ քայլը դաշինքը կողմ է քվարկել դրան, եւ արդյունքը մարդը ներգրաված է որպես մեղադրյալ։ Ինչու պետք է զրկել մարդուն պատգամավորական մանդատից, ինչ կարող եք ասել, եթե ոչ քաղաքական շարժառիթներից ելնելով։ Եթե կա ապացուցված մեղադրանք դատարանի կողմից իրավական ուժի մեջ մտած որոշում, որի հիման վրա կարելի է զրկել մանդատից, դա ուրիշ է, բայց ուղղակի այս փուլում այդ հարցը բերելու խորհրդանը, նա խորհրդանը չի կարող զրկել մանդատից։ Դա պետք է արվի սահմանադրական դատարանի միջոցով։